ժամանակո ատում բոզեր։ Շուն էլ վաղուց ուշ չեր կուներ։ Մի ան դեմ հակատում։ Թակում, թակում ուծ էր կապում։ Օրվա մի օր իրիտ նամուտին կլի նանաս ու չեր կուներ։ Թապ տապ տալով իրը մեջ ուստակատրի շենքում կաներ։ Բարաչավում աղխատատում։ Կլիրս նսեց, իսեր ասում։ Ասավ, ատունի նեղացած, աղխապակատին կլորեսաց։ Ինչ ես անմ տոմեր քունած, մենակ, մենակ մի պրծիված, խոտըմ պլիկ պծի ամեն, կլխացավս պրես դորից։ Այ դու մեր ռես քերը քուչի, հոմեց կլիրից, ով կպախչի, մի գտակ է, հոմի քուրչի, խոտանգակին խատրի համար, ուր պապորը համեցի տար։ Ուր պատորը քերի քուչին, աշխատավարս նարազ վերջին, թապ-թապ տալով կլին այն մեծ, ուստակատի շենքում կանտվեց, բարձր զայնով նա բղավեց։ Կլիրս կայրել է բոզը սուրա։ Մի քիչ շեշտու, տրես կերևա։ Աղպեն է կար, շանը պես ապուցը բրնեց, իրեն իրեն քիշտը տնտած, լիվը հանեց ու ունգացած, ուշ չես ես է այդ տրաշեց, չես տողնը բիշուչ կարջեց, հլանոր եմ աբոր տարե, գիտես որ կան ծանր եմ տարե, որ խաղասները տնչի սա, պծի թոտը տնչի սա, ողեր տվե վաղթին կուրեմ չեմ եկ